Միջազգային լրատվամիջոցներն առանձնացել են միավորված ազգերի կազմակերպության միջազգային դատարանի կողմից քննվող գործին։ Խոսքը Ադրբեջանի դեմ Հայաստանի հայցի մասին է։ Լրատվամիջոցները գրում են, որ նախքան հիմնական պահանջի քննարկումը Հայաստանը պահանջում է, որ Բաքուն ազատ արձակի հայ ռազմագերիներին և պատանդներին, դադարեցնի հայկական պատմամշակութային ժառանգության նկատմամբ բարբարոսական վերաբերմունքը և ազգային ատելության քաղաքականությունը։ Նշվում է, որ Ադրբեջանի դեմ հայցը պարունակում է ռասայական խտրականության մասին միջազգային կոնվենցիայի 6 հոդվածների խախտման մեղադրանք։ Հայտարարության մեջ ասվում է, որ երկար տարիներ Ադրբեջանը հայերին ենթարկել է ռասայական խտրականության, որը արտահայտվել է նույնիսկ խոշտանգումներով և զանգվածային սպանություններով, չխոսելով առօրյա մակարդակի հաճախակի նվաստացումների մասին։ Ադրբեջանն էլ հակընդդեմ հայց է ներկայացրել ՄԱԿ-ի Հագայի դատարան, այն պարունակում է հայկական կողմի նույն բանի հայելային մեղադրանքները։ Սակայն Հայաստանի շահերը ներկայացնող փաստաբանները իրենց խոսքում ընդգծել են, որ Ադրբեջանում ազգային ատելությունը քարոզվում է ամենաբարձր մակարդակով, բավական է ծանոթանալ պետության բարձրաստիճան պաշտոնյաների ելույթներին։ Ըստ ընթացակարգի Ադրբեջանը ներկայացրել է հակադարձ դիրքորոշում, նրա շահերի ներկայացուցիչը ասել է, որ Ադրբեջանը կատարել է երակողմ հայտարարության իր բոլոր պարտավորությունները և չի հերքել, որ Բաքուն պահում է որոշակի թվով հայերի, սակայն ընդգծել է, որ նրանք մեղադրվում կամ արդեն դատապարտված են ծանր հանցագործությունների համար։ Ադրբեջանական կողմը հրաժարվել է ընդունել ռասայական խտրականության մեղադրանքները, նշելով, որ Հայաստանի փաստարկները ճիշտ չեն։ Նշենք, որ Ադրբեջանի հայցի վերաբերյալ նմանատիպ լսումները արդեն մեկնարկել են Հայաստանի պահանջի վերաբերյալ անհետաձգերի միջոցառումների վերաբերյալ դատարանի որոշումը կկայացվի մոտավորապես 1 ամսից, հիմնական պահանջի քննարկումը կսկսվի ավելի ուշ։